սկեցվածքով, ամուր բնավորությամբ և ազդեցիկ խոսքով քաղաքական այս գործչի կերպարի ետևում, համարյա չի երևում լիրիկական, նուրբ ու քնքշանքով լեցուն կինը, ում ճանաչում են նրա հարազատները, ընկերներն ու մտերիմները, իսկ հիմա նաև ես։ Մինչ այս հանդիպումը չէի պատկերացնում, որ ծանոթանալու եմ մի մարդու հետ, ու մասին թվում էր, գիտեմ շատ բան, բայց պարզվեց, համարյա ոչինչ չգիտեմ։ Սիրում է իր ժողովրդին, իր հայրենիքին և միշտ փորձել է մի լավ գործանել հայրենիքի համար։ Խռովահույս բնավորության տեր, չափից ավելի ջերմեռանդ, աշխատասեր, անսահման աշխատունակ, շատ վառ անհատականություն է, ինքը շատ սկզբունքային հանձնավորություն է, արդար, անսպառ բարի, շիտակմարդ է և արժանի հարկանքի։ Իր անունը արդեն Հրանուշ շատ բան է ասում իր մասին, ինքը չի կարող չայրվել, ինքը եթե գործ անում է, անում է անունացորդ։ Նկարագրով խիստ, իսկ սրդով բարի, իր ներկայությունը կյանք է, աշխուժության պլեցուն, աշխատունակ ոգիով և բծախնդիր իր գործելակերպով։ Կյանքով ու կարոտով էին լցվում աչքերը, երբ պատմում էր ընտանիքից, հարազատ գյուղից ու մանկությունից։ Հասկացա, որ այս կնոջը տոկունությամբ ու ամրությամբ սնել են գեղամալերները, արդարությամբ ու պարզությամբ է լցրել հոգին կապուտակ Սևանը, իսկ մնացածը տվել է ընտանիքը, իր հին ու հետաքրքիր պատմությամբ, իր սերնդից սերունդ փոխանցվող ավանդույթներով ու առողջ հարաբերություններով։ Մերոնք բայազեցիներ են, 1828 թվականին գաղթել են, եկել հասել, հաստատվել են պաստորեն Քյավառում այսօրվա, Սարուխան գյուղը, որը երկու մասից է բաղկացած և երկու տարբեր գյուղերի գումար է այդ մեր գյուղը եղել և մեջ տեղում անցնում է նաև փոքրիկ արվակ, և այդպես էլ մինչև այսօր իրենց սովորույթներով, իրենց մոտեցումներով շատ տարբեր են նույնիսկ։ Ժամանակին ասում են նույնիսկ տղա աղջիկ իրար չեն տվել, այդքան լարվածություն է եղել, իրենց նաև մշակույթների տարբերություն է եղել, այսօր իհարկե կարծես այդ սահմանները անցել են։ Չափից ավելի հայ մարդ էր Քյավառցի գավառից և գաղտնիք հենց դրա մեջ է, երբ որ մեկը
չափից ավել սիրում է իր ծննդավայրը, փոքրիկ հայրենիքը, մեծ հայրենիքը, ամբողջական Հայաստանը չի կարող չսիրել։ Սա շատ կարևոր հանգամանք է եւ սիրելով Գեղամա աշխարը սիրում է նաեւ հին Բայազետը, Բագրևանդը, Կոգովիտը, որտեղից նրա արմատները գալիս են։ Պապս Պետու անունով 2 մետր 10 սանտիմետր հասակ էր ունեցել, ասում է, երբ կագնում էր երթիկը, փաստորեն տները փոքր չէ, մի հարկանի տներ են եղել հուղակների նման, գլուխը երթիկին էր դիպչում, և արեստավոր աշխատող կարգին մարդիկ են եղել, հորս հայրը շատ արժանապատիվ մարդ է եղել, Վարպետ Խաչատուր անունով, և կարելի ասել գյուղի դատավորը, գյուղի հաշտարարը, գյուղի ցանկացած հարց, որ առաջացել է գյուղում, պետք է գնային և Վարպետ Խաչատուրին բերեին, որպեսզի այդ հարցերը լուծեր։ Նրա հայրը իսկապես ազնվագույն մարդ էր։ Ազնվագույն մարդ Հրանտ Հակոբյանը, ով դեռ խորթային ժամանակ, դասախոսության ժամանակ կարող էր այնպիսի նյութ մատուցել քեզ, որ դու նյութի այդ շարադրանքի մեջ հասկանայիր, որ Աստված այնուամենայնիվ գոյություն ունի, և աթեիզմը, մերժողական այդ մոտեցումը կրոնի նկատմամբ իրականության մեջ ինքը ընկալում է հակառակ տեսանկյունից, և այդպես էլ տեղի ունեցավ, երբ որ նա դարձավ արդեն համապատասխան ժամանակաշրջանում կրոնագիտության ամբիոնի վարիչ։ Ես որ կոպիտ ասած աչքերս բացել եմ, եղել եմ 5.5 կիլոգրամ ճստիկ և մոտավորապես 3-4 ամսականի չափ եմ եղել ծնվելիս, ծնողներս եղել են դպրոցի տնորեններ, և մեր տանը սովորել, կրթվել, գիտելիք ձեռք բերելն է եղել թիվ 1 պահանջը։ Երեխաներիցս բոլորս էլ փայլուն ենք սովորել դպրոցում, և նույն այդ ընտանիքի պահանջները փորձել ենք բավարարել։ Այս օրինակ մեր ընտանիքում 9 դոկտոր պրոֆեսոր, գիտությունների թեկնածու կա, մեծ, ասենք 34 հոգի ենք, փոքր ընտանիքը, և դա է եղել իրենց պահանջը, և մենք էլ կատարել ենք ծնողներիս իրոք թիվ 1 պահանջը սովորել։ Հորս երևի խելքն ու հզորությունը նաև այնտեղ է եղել, որ ընտրել է մորս իրեն համար որպես հարսնացու, որտեղ շատ ինքը գեղանի տղամարդ է եղել, բնականաբար ընտրության հնարավորություն շատ մեծ է եղել, բայց կարծում եմ ինքը ընտրել է ամենախելացի աղջիկներից մեկին, որովհետև մայրս ամբողջ ընտանիքի հոգսը վերցրել է իր վրա, հայրս գրեթե մեր դաստիարակությամբ չի զբաղվել, 4 երեխաներ ենք, և մայրս արել է ամեն ինչ, որ հայրս իրեն շատ ազատ զգա կյանքում և կարողանա ծառայել հասարակությանը, ժողովրդին, մարդուն, որովհետև իր ինքը իր կոչումով այդպիսին էր, և երբևէ ես չեմ լսել, որ մեր տան մեջ ինքը որևէ մեկի մասին բացասական արտահայտվի։ Եվ եթե մենք փորձեինք որևէ բան վերլուծելու ու ասել, թե այս ինչ մարդ ունի բացասական հատկանիք, ինքը արգելում էր, ասում էր, մարդկանց մեջ լավը տեսեք, չի կարելի, բոլոր մարդիկ ունեն շատ լավ հատկանիշներ, վատը մի կողմ դրեք, լավի մասին կարողացեք խոսել, ներկայացնել, և դուք այդ դեպքում ասում է կկարողանաք այդ մարդու հետ լավ բարեկամություն անել։ Հերադիտակը ինչպես է հերացնում վատ բանը, մոտեցնում լավը, դուք հերադիտակի են մեծ կողմը միշտ նայեք, և ձեր կյանքը լավ կլինի, և մարդկանց հետ կկարողանաք ճիշտ ճպվել։ Սա առաջինը։ Երկրորդը, որ մեզ սովորեցրել է, ինքը ոչ բառը չունի մարդուն օգնելու հարցում, ինքը ասում է չկա անհնար բաներ, մարդուն միշտ պետք է օգնել, թեկուզ խոսքով, թեկուզ ջերմ վերաբերմունքով։ Երրորդ կարևոր դասը, որ մենք ստացել ենք մեր ծնողներից, լսել և մեծին, և փոքրին,
սովորել եւ մեծից եւ փոքրից։ Իր այդ հրաշալի հատկանիշները նա ժառանգել է իր ծնողներից։ Փարայեղ Լուսաոքի Հրանտ Հակոբյանից ամբողջ կյանքում պարտադրել է ստիպել է իր ընտանիքի անդամներին, որ լինել բարի, արդար եւ անznանավեր գործ կատարել։ Պաստորն առաջ 3-ս գրեթե իրար հետևից ենք ծնվել, իսկ փոքրը, Խաչանուշը 8 տարի փոքր է մեզանից, ինձանից կոնե, եւ 3 աղջիկ մի տղա։ Հայկական ընտանիքում հատկապես հորս կողմից ընդգծված սեր, երեստալ, ամեն ինչ թույլատրել տղային։ Տղան Արտոնյալ էր մեր 4-ի մեջ։ Եվ մենք 3 քույրս էլ անսահման փայփայանք սեր վերաբերմունք ունենք մեր եղբոր նկատմամբ, որը շատ չարաճեր փոքր տարիքում, ինձ շատ ծեծել է։ Ես երկար հյուսեր ունեինք, անընդհատ ձգում էին հյուսերը, որովհետև ես շատ ակտիվ էի դպրոցական կյանքում, ելույթներ, ողջուններ, չգիտեմ, միջոցառումների կազմակերպումը, ինքը դա իրեն դուր չէր գալիս։ Ինքը գտնում էր, որ ես պետք է ավելի շատ տանը մնամ, քան թե հասարակական գործեր կատարեմ։ Ինք շատ ջերմ ենք իրար հետ, որ ասում են մի մարդ ենք 4 գլուխներով, մոտապես այդպիսի իրավիճակ է, և չկա մեր մոտ մի հարց, արդեն դե առանցին ընտանիքներ եւ այլը, որ ընտանեկան խորհրդում մենք չդնենք, չքննարկենք, չճշտենք, այս հարցը ինչպես լուծենք։ Հրանուշ Հակոբյանը 40 տարի մոտ արաբես քաղաքականության մեջ է եւ դա կարծում եմ դա պատահականություն չի, որտեւ սկսած դպրոցական տարիներից, իսկ ինքը 5 տարեկանում է հաճախել դպրոց, այլ ոչ թե 6, ինքը եղել է դասարանի ավակը եւ այդպես 10 տարի շարունակ բնականա ոսկե մեդալով ավարտել է դպրոցը, հետո համալսարան եղել է կուրսի ավակ, համալսարանի կոմսոմոլի քարտուղար եւ մի չորս, եւ դա չի կարող լինել պատահականություն, դա բնութագրում է իրեն որպես լիդեր, որպես խելացի ուժեղ անձնավորություն։ Ժառանգել եմ հորս հիշողությունը։ Իսկ դա նշանակում է, որ դասեր սովորելը ինձ համար եղել են ռոպեների հարց։ Երբ եղբայրս առաջ դասարանում էր, ես իրենից փոքր էի, դպրոց չէի գնում, ես արդեն անգիր գիտեի առաջ դասարանի ամբողջ ծրագիրը։ Երբ նա դարձավ երկրորդ, ես արդեն 5 տարեկանում դպրոց գնացի, որովհետև իմ աշխուներ տանը նստել, այո պահող չկար, դա էլ ասեմ, դրա համար ուղարկեցին դպրոց։ Եվ արագ սովորելու, դասերը յուրացնելուց հետո փոքր երեխայի մեջ ինչ է, այդ ժամանակ պետք է լցնի, պարպի, լինի դա բակում, լինի դա դպրոցում, լինի դա տանը, այսինքն կազմակերպչական հատկանիշները հենց այդ ընթացքում երևի երևում են երեխայի մեջ։ Եվ ես բոլոր հարցերում սկսեցի կազմակերպել, առաջ ընկնել, խաղալ, ներկրացնել, ամբողջ բակը կազմակերպում է, դպրոցական կյանքը կազմակերպում է։ Միաժամանակ կարող է հասցնել մի քանի բան, նապալյոնական հետաքրքիր ունակություններ ունի եւ կնայ իր սիրած ֆիլմը եւ ունկնդիր կլինի մեզ շրջապատում կատարվող իրավիճակին եւ կկարդա ինչ որ հոդված եւ կարող է հեռախոսով ինչ որ մեկի հետ քննարկել շատ լուրջ թեմա։ Կարծում եմ սա ժառանգված է պապուցս եկած հրաշալի գեներն է, որ իր մեջ արտահայտվում են։ Մենք 8 թորնիկ ունենք, 14 ծորնիկ ունենք, եւ այդ երեխաները ինձ համար բոլորը
թիվ մեկն է, թե տարբերություն չեմ կարողանում դնել, եւ նաեւ շատ հպարտ եմ, որ իրենք ինձ հետ ավելի երևի մոտ են, քան իրենց ծնողների։ Որպես ազգական նա չունենալով սեփական երեխաներ բոլորիս վերաբերվում է մոր նման։ Սկսած իմ տատիկից, որ կյանքի 80 արդեն 10-ամյակում է, վերաբերվում է այնպես, ինչպես կվերաբերվեն փոքրիկին, չի անտեսի երբեք, չի անտեսի մեր փոքրիկներին, ինչ որ բանով կուզենա, որ նրանք անպայման ուրախացած լինեն։ Մեր ամեն մի հաջողությամբ կհրճվի երևի ավելի, քան թե մենք պատկերացրեք, սկսած երեխաների գնահատականով, ինչպիսի իրենք առաջադիմություն ունեն դպրոցում, ինչպիսի հաջողություններ ունեն դպրոցից դուրս, ինչպես է մեր առողջական վիճակը, մեր ընտանեկան մթնոլորտը, այդ բոլորը իրեն երևի իսկապես մեզնից ավելին է հուզում։ Ընտանեկան պայմաններում նա չափազանց զգացմունքային, չափազանց բարի անսպառ, անսահման բարի անձնավորություն է եւ մեծի հետ մեծ, փոքրի հետ փոքր, իմ երեխաների, իմ եղբոր երեխաների, քույրիկիս երեխաների հետ, ինքը բոլորի հետ, եթե երեխա են, ինքը կարա պայտակ եւ պարան թռնի եւ գնդակ խաղա եւ գլուխ կոտրուկներ լուծի, շատ անմիջական անձնավորություն է ինքը։ Բրոցական տարիների այդ ակտիվությունը եւ գերազանց սովորելը ինձ դարձրեց շատ ակտիվ եւ շատ երևացող աշակերտ։ Այնուտով համասանում նույն ձեւով մաթեմատիկայի ֆակուլտետում սովորելը, այնուտով դա վերահամարմած գերական մաթեմատիկայի ֆակուլտետ, հաստատ ամենադժվար, ամենանորագույն ֆակուլտետում էի սովորում, եւ համալսարանական կյանքն էլ էր շատ լեցուն, շատ հետաքրքիր։ Երկրորդ կուրսից արդեն ավելի ակտիվ էի, եւ այդպես այդ առաջնորդ լինելը, նորից կազմակերպչական ընդունակությունները օգնեցին, որ ես համալսարանի 10,000-անոց կազմակերպության ղեկավարը դարձա։ Ես նաև ռեկտորատի անդամ էի, գիտական խորհրդի անդամ էի, եւ իմ փոքրիկ տարիքում 20-21 տարեկան մասնակցել այդ պրոֆեսորա դասախոսական խելացի մարդկանց կողքին նստել, լսել, քննարկող հարցերը յուրացնել, իսկ այդ ժամանակ սպունգի նման յուրացնում էի այդ ամենը, դա ինձ շատ օգնեց, համասարանը տվեց մեծ բան։ Ես կարծում եմ, որ Հրանուշը ուներ բազմաթիվ ուղիներ հետագա զարգացման, եւ ինչ ասպարեզել, որ նա մտներ, նա կարող էր հասնել փայլուն արդյունքների։ Փաստորեն նա մաթեմատիկան թողեց, եւ դրա մեղավորներից մեկը հավանաբար ես եմ։ Ամբողջ հարցը նանում է, որ 77 թվականին ես ընտրվեցի համասարանի կոմիտեության առաջի քարտուղար, կոմիտեության կոմիտեի առաջի քարտուղար, եւ շատ էի ուզում, նաեւ աշխատանքի անհրաժեշտությունը թելադրում էր, որ իմ կողքին լինի մարդ, որը լինի խելոք, մտածող, կազմակերպիչ, եւ ես առաջի հերթին այդպիսին էի տեսնում Հրանուշ Հակոբյանը։ Եվ նրա հետագա աճը աշխատանքային գործունեության տարբեր բնագավառներում, ճիշտ ասած, ես կանխատեսում էի, երբ որ նա դեռևս կոմիտեության կոմիտեի քարտուղարի տեղակալ էր։ Մեր ղեկավարները շատ ուշադիր էին ակտիվ մարդկանց գտնել եւ առաջ տանելու հարցում։ Երբ ես ուսանող էի, 4-րդ կուրսի ուսանող էի, եւ Կենտկոմի առաջի քարտուղար Կարեն Դեմիրճյանը մասնակցում էր մեր համալսարանի ժողովին, ես ելույթ ունեցա ուսանողության անունից, եւ նա անմիջապես մեր ռեկտորին Սերգեյ Համբարձումյանին ասել էր, ուշադիր եղեք, այս աղջիկը աճող կադր է։ Այսինքն իրենք արդեն գիտեին, թե մոտավորապես ինչ հատկանիշներ ունեցող մարդը կարող է ճամփա անցնել։ Տարիներ հետո փաստորեն նաև հիշելով այդ օրը, այդ ժամը, ինձ առաջարկվեց Կենտկոմի քարտուղար աշխատել,
որը անհնար էր, որովհետև համալսարանից դու պետք է շրջանային կոմիտե անցնեիր, քաղաքային կոմիտե անցնեիր, նոր գնայիր կենտրոնական կոմիտե, բայց ինձ միանգամից համալսարանից տեղափոխեցին կենտրոնական կոմիտե։ Նրան ճանաչում եմ դեռևս կոմիտեական տարիներից։ Ես երբ որ աշխատում էի կոմիտեական Երևանի քաղաքային կոմիտե առաջին քարտուղար, նա դեռ ուսանող էր համալսարանում և միաժամանակ ֆակուլտետի քարտուղար։ Հենց այդ տարիներից զգացում եմ նրա ակտիվությունը, գիտեք, դա բնավորություն է, ակտիվություն կարող ես զարգացնել, ակտիվությունը կարող ես ընդարձակել, բայց պատվաստել մարդու մեջ, կարծում եմ, դա հնարավոր չի, դա բնատուր է մարդու ակտիվությունը հասարակական, քաղաքական կյանքի նկատմամբ։ Հետագայում էլ իհարկե կուսակցության կենտկոմի բյուրոյի անդամ, գերագույն խորհրդի նախագահության անդամ, պատգամավոր, այս բոլորը անկախ նրանից, որ համակարգ էր, ռեժիմ էր, վախ կար, մենք սահմանափակված էին, այս ազատությունը չունեինք, այսօր երիտասարդությունը երջանիկ է, որտեղ ազատ պայմաններում է ապրում։ Նրա լսելու ու դիմացինին հասկանալու պատրաստակամությունն ինձ ուղակի հիացրեց։ Յուրաքանչյուր մարդ, մեծ լինի թե փոքր, նրա համար թանկ է։ Ու եթե գործով չկարողանա օգնել, կօգնի կարեկցանքով, ճիշտ խորհրդով։ Կամ կկանգնեցնի այն ուղու վրա, որն ազնիվ է ու ճիշտ։ Երևի հենց այս հատկություններն են պատճառը, որ խորհրդային շրջանից մինչ օրս այս կինը կարողացել է լինել պետք իր հայրենիքին ու գրավել պատասխանատու պաշտոններ։ Իգին Հրանուշ Հակոբյանը սրդանց դիգին մն է, որ իր ներկայությամբ գրնակրավել չորս կոմը, իսկապես լեզվական ժգունությունը, թուք պարմ ունիք իր ջիգարով վլալը, ուղագի գգարձես հարազատի մմոդ ես իր ներկայության, որով եդև ասպիրկի հետ աշխատիլը շատ պարտ է։ Ասպիրկի նախարարը որ կան լավ ձրակիրներ ունենա, եթե ասպիրկը իրեն չի կաչալերը և չոժանտագի իր ներկայությամբ, իր ներթրումով, ինք չի գրնար ոև է մեկ պանանել, բայց ինք իր ժգնությամբ, Իգին Հրանուշը, և իր սրդանց աշխատանքով գրցավ այդ գապը և համակորձակցությունը բախել, և իր շնորիվ է, որ Սպիրկը հայ է շատ լավ դրամ, այսին իր մասին շատ լավ կաղապար ունի։ Կուզես իմ գարձիք ունենալ Հրանուշ Հակոբյանի մասին, որուն հանդեպ ունի շատ մեծ հարգանք, սեր և հադուկ գեցվածք իր նկարագրին վերապերյալ և անձնավորության, որուն առիթը ունեցած ծանոթանալու 1989 թեկտեմբեր 11-ի երեկոն, երբ եկած էր Վաշինգտոն, բերելով սովետական խումբը այնատեն և ինքն էր առաջնորդը այդ խումբին պատասխանատուն։ Եվ մենք շատ մծրակիրներ միասին լրինք, բայց շատ հետաքրքրական է նաև, երբ 1995-ին նամակը եկավ ինձ մեջ, այդ ժամանակվա վարչապետեն Բագրատյանին, որ գրավիրեր զիս երթալու Բեյջինգ, Պեկին, այսինքն իր Չինաստանի մայրաքաղաքը, ուր տեղի պիտի ունենար միջազգային 4-րդ կոնֆերանսը գանանց մասին։ Երբացի նամակը, բահմասի ով պիտի երթա մինչև Չինաստան, շատ հեռու է։ Ամուսինս երկովս էր Սավրիտա, երբ պետք է կակեզի առանց այլևայլի, պետք է երթաս, երբ որ ներկա գտնվիս, երբ պերեսք ու ներդրումըդ, երբ բաժին կազմես այդ պետական խումբին, որ պիտի երթա Հայաստանեն, չես կարող ոչսել։ Եվ այդ ձևով, ուրեմն ես ուրախ եմ, որ գրցա հասնել Բեյջինգ, իսկ խումբը եկած էր Հայաստանեն, և Հրանուշ Հակոբյանն էր առաջնորդը այդ խումբին, 15 հոգինոց խումբ էին,
եւ 5200 հոգի եկած էին աշխարհի ամեն կողմից։ Այստեղ դասերակում են հազարավոր հայ երեխաներ, որոնք գտնում են ամերիկյան դպրոցներում։ Այդ աշխատանքի մեջ մենք շատ բախտավոր ենք, որ ունենք այնպիսի մենախարություն մեր կողքին, որ առաջնորդում են մեզ, օգնում են մեզի, եւ երբ որ մենք կարիք ենք ուզում այդ աշխատանքների մեջ, որ պետք ունենանք որևէ կարծիքների, որևէ խնդիրներով ուղղվելու, ունենք այդ նախարարությունը մեր կողքին։ Մենք հիմա ունենք հայրենիք եւ տուն։ Երբ սփյուռքի նախարարությունը այդ տունն է, ես ուրախ եմ, որ տիկին Հրանուշը քույր է մեզ բոլորիս սփյուռքում եւ հայրենիքում։ Նրա ամբողջ ճանցած ճանապարհը իր վաստակի արդյունքն է, իր սեփական կրթիքի արդյունքն է, իր կատարած աշխատանքի։ Իսկ եթե փորձենք, թե որն է նրա աշխատանքային հաջողության կարիերայի, ես ասեմ ձեզ, հիմնական կարիերայի ձեռքբերում, հիմնական ձեռքբերում է, ինչ բնավորության գծով, ասեմ, տեսեք, նա աշխատանքի նկատմամբ ունի ստեղծագործական համակարգված մոտեցում։ Իմ կյանքի բոլոր փուլերում ընտրվել կամ նշանակվել եմ որոշակի պաշտոնների միայն նրա համար, որ ես այդ տեղին համապատասխան եմ եղել։ Ես երբեք չէի ընդունի այն պաշտոնը, որը ինձ տրված լիներ միայն նրա համար, որ ես կին եմ։ Կնոջը պետք է հարգել, կնոջը պետք է աթոռ առաջարկել, կնոջ առաջ դուռը պետք է բացել, բայց կնոջը պաշտոն տալ միայն նամա, որ նա կին է, ինձ համար անընդունելի է։ Եվ ես հաճախ եմ ասում, որ մեր հայ կանայք երբեք այդ հարցը այդպես չդնեն։ Մենք մարդ ենք, կամ մարդկային իրավունքներ, կնոջ իրավունքը դա մայրության իրավունքն է, որտեղ պետք է շատ արտոնություններ տան, բայց նշանակություն չունի, կին թե տղամարդ։ Մարդը իր պաշտոնին արժանի է, թե ոչ, կարող է այդ ծանր գլխարկը կրել, թե չի կարող։ Լինելով հայ մարդ, ինչպես ամեն մեկ հայի մոտ, կարծրատիպ կա կնոջ գործնեության վերաբերյալ, մանավանդ հասարակական քաղաքական գործնեության։ Ես այդ իմաստով բացառություն չեմ։ Ես էլ ունեցել եմ այդ կարծրատիպը, որ կանայք մի գործ պետական մակարդակով կարող են կիսատ թողնել, ճանապարհին մնալ եւ չհասնել իր հաղթական ավարտին, բայց օրինակ տվյալ դեպքում ուսանողական տարիների ճանաչելով Հրանուշ Հակոբյանին կարող եմ վստահաբար ասել, որ այդ կարծրատիպը ինձ մոտ կոտրելու իմաստով նա մեծ դեր է խաղացել։ Ինձ միշտ զարմացրել է նրա մոտ այդ կազմակերպական ունակությունների եւ լիրիկայի նկատմամբ նրա ունեցած մեծ ցերն ու այդ համակցումը։ Թվում է, թե մաթեմատիկական մտածողությունը այդ կազմակերպական ունակությունները գուցե ինչ-որ մի տեղ հետին պլան պետք է մղեին քաղաքականությունը դեպի քաղաքականություն ունեցած ցերը, բայց դա այդպես չէր։ Ես երիտասարդ իրոք շատ փխրում եմ։ Եթե հարց վերաբերվում է, ես մենակ եմ, ես պոեզիայի աշխարհում եմ, շատ եմ սիրում ասմունքին, շատ եմ սիրում կարդալ։ Եթե խոսք վերաբերում է իմ ընտանիքին, ծնողներին, մեկի հիվանդ է, մեկին որևէ բան եղել, ես դառնում եմ 10 տարեկան երեխա, անօգնական, ինձ կորցնում եմ, փորձում եմ նրանց օգնելու, ինքս էլ չեմ կարողանում օգնել, որովհետև այդքան ես ապրում եմ այդ ամեն ինչից։ Մերոնք շատ հաճախ, որ Աստված մի Աստծո հիվանդանում են, փորձում են ինձ չասել։ Անգամ ավտոմեքենայի մեջ ինքը պետք է ասմունք էր, եւ ասմունքում է հայ դասականներից այնքան կենթանի, այնքան հուզիչ, ցանկացած տեղից կարող է սկսել ու շարունակել մինչև վերջ, այդ կարող է տևել ժամեր, ժամուկես մինչև անգամ, եւ իր ասմունքած կերպարները այնքան կենթանի են իմ առաջ ու տպավորիչ, հատկապես գորգագոր ծաղիկը։ Այդ միջավայրը
շատ բան տվեց եւ շատ բան ես կարողացա վերցնել եւ հենց այդ փորձը, այդ գիտելիքները, այդ անցած ճամփան նաեւ օգնեցին, որ այս ծանր ժամանակաշրջանում նաեւ զրոյից նախարարություն ստեղծել իհարկե իմ ընկերների, գործակիցների հետ միասին։ Սպյուրքի նախարարությունը հիմնադրելուց հետո Տիկին Հակոբյանը չափից ավելի շատ աշխատեց իր վրա եւ ինձ զարմացնում է նրա իմացությունը մեր Սպյուրքի բարդ կառուցվածքի վերաբերյալ։ Նրան ազգում է Սպյուրքը, ոչ միայն լսում տեսում, ազգում, ազգալը դա ամենագլխավորն է, ազգում է որ կա Հարանուշ Հակոբյան, իսկ դա ամենագլխավորն է։ Նրա մոտ այդ էնտուզիազմը եւ աշխատանքի այդ նկատմամբ բուրըն նվիրումը գալիս է խորհրդային ժամանակներից եւ մեզանում կային թուր կարծիքը, որ խորհրդային ժամանակ ամեն ինչ վատ էր, բայց ես այդ կարծիքը չեմ կիսում եւ համոզված եմ, որ խորհրդային տարիներին բազմաթիվ մարդիկ կային, պետական գործիչներ, հասարակական գործիչներ, որոնք իրենց պետական մտածողությամբ շատ բարձր էին կանգնած եւ այդ իներցիան պետական մտածողության անցավ նաև անկախության ժամանակաշրջան։ Մենք բարեբախտաբար պետք է ասեմ, որ այդ բարձր պատասխանատու աշխատանքում Հարանուշ Հակոբյանը կարողանում է տեսնել այն, ինչ որ պետք է անի, կարողանում է տեսնել։ Եվ եթե ասեմ Հարանուշ Հակոբյանից եկող նախարարի համար աշխատելը կլինի խաղուպար, եթե միայն նրա ստեղծածով շարունակի, նրա ստեղծածով կարողանա շարունակել պահպանել այն, ինչ որ ստեղծվել է Հարանուշ Հակոբյանի ժամանակ, ես կարծում եմ, որ նա էլ հաջողված նախարար կդառնա։ Ինձ այս պահը վստահված է, այս գործը ես պետք է պատվախնդրել անեմ։ Հետևաբար այդ գործը, որը միշտ կարելի է զարգացնել, հզորացնել, ուժեղացնել, ես դրան եմ գնում։ Ինչ անեմ, որ ժողովրդի, պետության, ղեկավարի, արդեն ամբողջ Սփյուռքի հայացքը, որ ուղղված է այստեղ, առավել ջերմանա, առավել մոտիկանա, առավել սրտանա։ Սա է իմ նպատակ, որովհետև այս պահին ես սրանով եմ զբաղված։ Մեկ, և երկրորդը, ինչ անեմ, որ համալսարանում և ակադեմիայում իմ ուսանողներին մատուցած գիտելիքներս ավելի ժամանակակից դառնան, իրենք ավելի ոգևորեն ու ավելի լավ սովորեն։ Այսինքն իմ նպատակները այն են, ինչ որ այդ պահին ինձ վստահված է։ Ես չեմ դնում այնպիսի նպատակներ, որին հատուկ ձգտեմ, անձնական, բայց աշխատանքային առումով շատ նպատակներ ունեմ, որոնք կուզենամ իրականություն դարձնել։ Սա է հիմնական իմ, այսպես ասած, ցանկությունն ու նպատակը։ Նա բյուրոկրատ չի, այս սա է ամենագլխավորը, նա կարող է ցանկացած մարդու, ովքեր որ հատկապես Սփյուռքից ցանկացած մարդու հետ կհանդիպի, կխոսի, կզրուցի բոլորի հետ, կփորձի բոլոր հարցերին պատասխանել, որ մարդիկ այդ օջախից դուրս գան համոզված, մարդիկ այդ օջախից դուրս գան եւ զգան, որ դա Սփյուռքի նախարարությունն է, պարտադիր չի, որ բոլոր խնդիրներն ու հարցերը լուծվեն, պարտադիր է, որ բոլոր խնդիրներին ու հարցերին տրվի սպառիչ պատասխան։ Նա այդ առումով Հրանուշ Հակոբյանը, ես ասեմ, դա այս բնագավառի համար գտնված նախարար է։ Ես ուժ եմ առնում աշխատանքից, ես ուժ եմ առնում մարդկանց հետ շփումից եւ հանգստանում, բավարարվում եմ աշխատանքի արդյունքով։ Սա ամենագլխավորն է, որ դու օգուտ ես տվել, որ մարդիկ քեզանից բավարարվում են։ Հրանուշ Հակոբյանի հաջողության գաղտնիքը սերն է, որ փոխանցել է հայրենիքին ու յուրաքանչյուր հայ մարդու, անկախ այն բանից, թե աշխարի որ ծայրում է նա ապրում։ Դա կնոջ հոգում կուտակված անսահման հոգատարությունն է, որ նվիրում է կարիք ունեցողներին, և համակարգված ու մասշտաբային մտածողությունը, որ տարիներ շարունակ կարողացել է որոշակի աշխատանքի վերածել այդ սերն ու հոգատարությունը։ Ես համոզված եմ, որ Տիկին Հրանուշը
Մեզանից յուրաքանչյուրի կյանքում ինչ-որ բան դեպի լավը փոխելու դեռ բազմաթիվ պլաններ ու մտահղացումներ ունի։ Եվ տեսնելով նրա անսահման աշխատունակությունը, հավատով սպասում եմ։